Türk Hayastan Harapertneru Panastneru Veraperial Meshtia Segani Braga Pastatokhma vor met hadelog gurnak mer yezragasner kam berludzumner anel yev anshushut zar ajam badahok enk ait panastneru untatsken inch kvaraperi sahmani miskoma Azerbaijani het minche ema patsahidvas pastatokh goyutyun chuni gan zanazan sisavner khosaktsyuner gan turkakan mamuli mech khagaturvats garzikner vor gdvin ժամանակ ժամանակ վերջին տարիներուն, բայց ես չեմ ուզեր այդ թրկական մամուլի դերակատարներուն վրա գարզիկ կազմել։ Սակայն ունիմ լուրջ մտահոգություններ։ Մտահոգությունները հետևյալներն են, որ այն ղեկավարությունը Հայաստանի, որ կստուակրե և կփանակցի թուրք-հայկական հարաբերություններուն նման փաստաթուղթը, ես մտահոգ եմ, որ նման համատեղ կգտնվի նա սահմանի մյուս կողմը Ադրբեջանի հետ, որպես արդյունք զանազան միջազգային ճնշումներով։ Ես նոր 3 հիշեր վերադարձա Վաշինգտոնեն, որ հանդիպումներ ունեցա ամենափարսով մագարտակով Սպիտակ դան, Կոնգրեսի և Ստեյթ Դիպարտմենտի ղեկավարության հետ, և առանց բացահայտելու բոլոր ներքին խոզարարությունները, բայց մեկ բան հետաքրքրական մեկ ակնարկ մարավ շատ բարձրաճան ասնավորությունը, երբ որ ինքս էի, որ ուրախ եմ, որ վերջապես թեմ դիմաց կնստենք, կխոսենք և ոչ թե հեռախոսով կամ խմբագրականներով, մամուլով կամ կնտայներով։ Այս մարդը ինքը ամենաբես ինձ եսավ, գիտես սա վասի շատ հետաքրական է, որովհետև սա համացայն եմ քեզի հետ, սա Հիլարի Քլինթոնն ալ նույն բանը գսե Հայաստանի և Թուրքիո մասին։ Գսե, որ երբ որ ուզեմ ոևէ պամ իրակորձել Հայաստանի և Թուրքիո հետ, երբ որ հերախոսով գխոսիմ իրենց հետ, ղեկավարության հետ, երկու երկրներու, մեկ բան մը գսեն, բայց երբ որ թեմթի մասն ստիմ իրենց հետ խոսելու, ամենաբես կփոխվի շատ ավելի տրական արդյունք կտա մեր հանդիպումները։ Ես անչու պաշտոնյային պամը չսի, բայց ամիջավես պիտք սեղա, որ շուտով նահագա Սարգսյանը Վաշինգտոն բիլիկը, եվ թեմ թիմաս նստելու արիտը գա, որ եմ հոդար մտահակվելու բաճարներ կան, ինչպես խոսած էին կանցան շապատ։ Ինչ վերապերի Ղարաբաղի հարցել ուզման, գիտեք, մեր ամենուրջ մտահակվելու այն չէ, որ օրմը արդումը գարտնանք և գտեսնանք, որ նահագա Սարգսյանը Արցախը հանցնած է, գազեմ այդպիսի տարբերակ չգա Արցախը հանցնելու, նահագա Սարգսյանի մենք վեճ ունինք հայրենասիրության տասեր դալու, ինքը որպես Ղարաբաղցի ինքնալ, դա ինքը շատ լավ գիտի այս բաները, եւ բազմիցս կրտնած է, որ Արցախը անգարելի է, որ Ադրբեջանի գազի մեջ ըլա։ Բայց այդպես չէ, որ դեղի ունենան հարցերը, դեղի ունենան քայլ առ քայլ զիջումներով, փոքր զիջումներով, վերջի վերջում դեղը կհասնենք, որ այլևս արդեն վտանգի տակ է ամեն ինչ, ոչ միայն Արցախը, նաեւ նույնիսկ Հայաստանը։ Ինչ որ գտեսնամ ես, այս բաները փուլային նորեն վերադարձանք Լևոն Երոսյանի փուլային այս պրոցեսին, ինչ որ ես հակարակեմ, պետք է լա package deal, ամենը միասին, Արցախի իրավիճակի մասին պետք է համացայնություն լան նախորոք, նախկամ որ ազրբեջանցիները վերադառնան, նախկամ հայկական զորքերը քաշվին, ոյ եմ եք շրջանեն այդ շրջանեն, պետք չէ քաշվին, որտեղ անգամ որ հայկական զորքերը քաշվին, մենք չենք կնար վստահիլ օդա միջազգային ուժերու վրա, որոնք ոևէ Վարգյանին գրնան դուրս գալ շրջանեն, և ինչպես գիտենք ժամանակին Մաթյու Բրայզան, որ Ամերիկայի կողմը փանակնած էր այս հարցերով, ինքը հայտարարեց, որ եթե միջազգային ուժերը կան, համացայնությունը այն է, որ միջազգային ուժերը ոևէ զինամթերք չպետք ունենան Լեռնին, անզեն միջազգային ուժեր, անզեն միջազգային ուժը ինչ արժեք ունի մեր ժողովրդին կյանքը պաշտպանելու համար, ազերբայջանցիները գրնան ոևէ ընկալ, և ինչպես պատահեցավ Ռուանդայի բարակային մագի ուժերը միայն հանդիսալիսի թերի մեջ մնացին, և ամբողջ 1 միլիոն ռուանդացի չարտվեցավ, նույն բանը կգտնվա պատահել Արցախի բարակային։ Ուրեմն մտահոգվելու շատ պատճառներ ունենք, բայց պետք է ես հուշանանք, որ թրքական մամուլի դեղության շատ հավաստություն չտանք, և հուսանք, որ մեր Հայաստանի ղեկավարությունը ճնշումներու դա չի զիջիր ոչ միայն ամեն ինչ, այլ նույնիսկ փոքր ինչ բաներ, որտեղ այդ փոքր բաները գաթիլ ալ գաթիլ գտարնան վտանգավոր մեծ զիջումներ։ Երեկվա հարցազրույցի մեջ այդ հարցումին բաղստանած է ձևով նահակա, որուն ավաց իր ամուր կեցվածքի վրա, ինչպես հարութը գսե կասկածելու կնա, բաներ ունենանք, հիմքեր ունենանք,
Բայց որ տարածքներեն քաշելու հայկական ուժերը դուրս քաշելու մասին հարցումը ուղղակի դրված է իրեն, սա դա ուղղակի ասացի որ նախ հենա Ղարաբաղի ինքնորոշման հարցը դողարկավորվի, հստականա, վերջ այդ հարցերու մասին կխոսենք, հիմա այդ հարցը օրակարգի վրա չէ։ Դոկտոր Արմեն, դա հետազոտական Գետրոնի պատասխանատու եք, աշխատակից եք, ղեկավարած եք, տարիներով ուսումնասիրական աշխատանքներում մեջ եք, Ղարաբաղն ծեր ուշադրության կենտրոնի մեջ է անպայմանորեն, ի՞նչ տեղադրումս ունիք ներկա հանքրվանին հարցերը ինքնաբավ հայկական կողմի զարգացնելու։ Հա, գիտեք, մենք հաճախ քննարկում ենք եւ Արցախի խնդիրը, եւ հայ-թուրքական խնդիրը, քննարկում ենք այն երևացող կողմը, Սառցա ժայռի, այնինչ հիմքում եղած պատճառները, ռազմավարական շահերի բախումը մի կողմից Հայաստանի, մյուս կողմից Թուրքիայի եւ Ադրբեջանի անփոփոխ են մնացել, եւ այդ բախումը անփոփոխ է վերջին առնվազն, եթե վերցնենք անկախության շրջանը կամ դրանից առաջ, 150 տարի առնվազն այս խնդիրը կա Թուրքիան եւ Ադրբեջանը, այն ժամանակ Ադրբեջան չկար իհարկե, 1918 թվականից սկսած Ադրբեջանը դաշնակից են հանդիսանում հայկական հարցի լուծման մի ձև են տեսնում Հայաստանի ոչնչացում։ Ահա այս իրենց նպատակը Հայաստանի ղեկավարությունը անտեսում է, եւ անտեսում է, գիտեք, անկեղծորեն չի ընկալում, որովհետև տարիներ շարունակ գտնվում է օտար դիվանագիտական կենտրոններից, այդ մեծ դերությունների ղեկավարներից ստացվող վերլուծական կամ ինչ-որ ձևերով նրանց համոզելու ազդեցության տակ է, չեն կարողանում ընկալել հայկական հարցի էությունը։ Այս առումով ես ասեմ, և բազմիցս ասել եմ, Ղարաբաղյան հիմնախնդրի լուծում բանակցությունների սեղանի շուրջ չի լինելու, այդպիսի բան հնարավոր չէ։ Եթե վաղը նույնիսկ ստորագրեն մի ինչ-որ անհաջող պայմանագիր, որտեղ Հայաստանը կանի զիջումներ, չհավասարակշռված զիջումներ, իսկ եթե տարածքային ամենաչնչին զիջումը արդարացված չի լինելու, եթե նմանատիպ պայմանագիր կնքվի, այդ պայմանագիրը էլ ավելի է անկայունացնելու տարածաշրջանը և մոտեցնելու պատերազմը։ Ուրեմն Ղարաբաղի խնդիրը մենք պետք է հաշտվենք, ազգովին հաշտվենք, մեր ղեկավարությունը ինքը կարծում էր, եթե նայեք իրենց հայտարարությունների 10 տարի առաջ, 7 տարի առաջ, իրենց թվում էր, թե այդ հարցը վաղ 20 տարի առաջ, թվում էր, թե կարելի է լուծել արագորեն։ Հնարավոր չէ, որտեղ նպատակը Ադրբեջանի եւ Թուրքիայի համար Ղարաբաղը չի, նպատակը Հայաստանն է, Հայաստանի հարցը լուծելն է։ Մյուս կողմից հայ-թուրքական հարցն է, հայ-թուրքականը, որ նույն հայկական հարցի մի բաղկացուցիչ մասն է, մեր ղեկավարության կողմից փորձ արվեց դիտել որպես մի առանձին լուծելիք խնդիր, որով կարելի է առաջ գնալ։ Տեսանք, որ ձախողվեց այդ փորձը, բայց փորձի ձախողումից հետո ինչ եզրակացություններ է արել Հայաստանի ղեկավարություն, արդյոք տեսել է իր սխալները կատարած, եթե տեսել է, ինչ է արել, որ մենք էլ համոզվենք, որ Հայաստանի ղեկավարությունը իր սխալները հասկացել է, ոչ, Հայաստանի ղեկավարությունը այսօր էլ ասում է, որ եթե Թուրքիան վավերացնի, մենք էլ կվավերացնենք այդ տխրահարճակ չարաբաստիկ արձանագրությունները, որոնք իրականացվելու դեպքում մենք կորցնելու ենք ոչ թե Արցախը, այլ Հայաստանն ենք կորցնելու սկուտեղի վրա մատուցելով Թուրքիան, եւ տնտեսական առումով դառնալու ենք Թուրքիայի կցորդը, եւ գաղափարական, եւ հոգեբանական, ել չեմ խոսում ազգային անվտանգության տարբեր ոլորտների մասին։ Այս առումով իրավիճակը ես կարծում եմ ծանր է, որովհետև Հայաստանի ղեկավարությունը չի գիտակցել իր սխալները,
Եվ ինքնուրույն որոշումներ, ինքնուրույն վերլուծություն կատարել հայ-թուրքական խնդրի նկատմամբ, մինչև այսօր չի դրսևորել նմանատիպ ունակություն։ Հայաստանի քաղաքականությունը այս հարցում կարծես թե գրվում է Վաշինգտոնում և Մոսկվայում։ Ապոտում մոտ ենք հետևից Հայաստանյան մամուլին, որոն ժողովրդի տրամադրություններուն, ժողովրդի մագարտակի վրա գա այս մտահոգությունները, որ քաղաքական մագարտակի, քաղաքական շրջանակի մարդոց կողմից, թե ժողովուրդը ներկայիս ավելի դնդեցական դակնաբի առումով, դակնաբի իր առօրյայով, և որքանով գա գնգալի այս ուտակները, որ դոկտոր Արմենը կբացատրի